Գեներալ Գրիգորի Խաչատուրովի փաստաբանները վստահ են, որ իրենց պաշտպանյալի հետապնդումը հիմնված է կեղծիքների վրա։ Նրանք ևս մեկ անգամ հայտարարում են, որ Գրիգորի Խաչատուրովը կապ չունի Արմաշ համայնքում Զորամասի տարածքի վաճառքի հետ։ Փաստացի, այստեղ Զորամաս չկա։ Կա շտաբ, կա տարածք, պաշտպանության նախարարությանը ամրակացված տարածք է եղել, որը որ պաշտպանության նախարարությունը որոշել է վաճառել։ Գրիգորի Խաչատուրովը ընդհանրապես որոշման այս որոշման վաճառքի հիմա կներկայացնեմ, այս որոշման վաճառքի հետ, թե ում վաճառեին եւ այլն որևէ առնչություն չի ունեցել։ Եղել է տարածք, պաշտպանության նախարարությունը պարբերաբար ընդ որում վերջին 5 տարում վաճառվել է պաշտպանության նախարարությանը ամրակացված Զորամասերի տարածքներից 71 միավոր։ Փաստաբան Միհրան Պողոսյանը ներկայացրեց իր վստահորդ Էդգար Արշակյանի սեփականության իրավունքի պատճենը, որտեղ նրա խոսքով շենք շինությունների նկարագրությունից պարզ է դառնում, որ որևէ զինվորական կացարան չկա, ինչպես ազգային ժողովում պնդում էր գլխավոր դատախազը։ Փաստում ենք, որ գլխավոր դատախազը ազգային ժողովում մի քանի ու մի քանի բազմաթիվ են այս հարցերը պնդում է, որ օտարվել է Զորամաս։ Հիմա ես ինձ հետ բերել եմ Էդգար Արշակյանի անվան սեփականության իրավունքի վկայականի պատճե, որտեղ որը շենք շինությունը օրինակ նկարագրված է, թե ինչ շենք շինություններ կան, հիշում ենք հարցը, որ ասում է Զորամաս զինվորների համար քնելու տեղով, ուստեղ պարզում ենք, որ այս շենք շինությունը, որոնք որ ընդհանրապես կան այս ամեն ինչի մեջ, որևէ զորանոց, այսինքն քնելու զինվորների կացարան չկա։ Հիմա ոնց հասկանանք գլխավոր դատախազի այս հաստատումը, այո, Զորամաս է։ Ըստ Խաչատուրովի շահերի պաշտպանի վարույթ իրականացնող մարմինը դատարանին չի ներկայացրել գրավադրման լրացուցիչ պայմանագիրը։ Փաստաբանը վստահ է, որ դատական գործն ուղղորդված է։ Վարդ իրականացնող մարմինը մի փոքր խորամանկություն արել, վերել դատարանին է ներկայացրել այն լրացուցիչ գրավի պայմանագիրը միայն, մայր պայմանագիրը չի ներկայացրել, որտեղ որ երևում է, որ Գրիգորի Խաչատուրովի գույքը գրավադրված են ձեռք բերվելիք գույքը, ինքնընդամենը ներկայացրել է լրացուցիչ գրավ դնելու պայմանագիրը։ Այսինքն, եթե այն առաջի պայմանագիրն էլ ներկայացվեր, կլիներ, որ կա երևար, որ այնտեղ գրավի տակ գույք ա դրած, այլ գույք, ոչ թե այս հողատարածքը։ Խաչատուրովի փաստաբանները հակադարձում են ազգային ժողովում գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի ներկայացրած փաստերի։ Մոտավորապես 18 միլիոնի մասին է խոսքը գնում, բանկից ստացած 1 հողամասի մասին է խոսքը, իսկ գները, վերջնական արժեքները մեզ փորձակնությունը վերջնական տվյալներով կտա։ Մեզ այս պահին ուղղակի մի բանի վրա ձեր ուշադրությունը, մի հանգամանքի վրա կենտրոնացնեմ, անգամ եթե այստեղ գումարային տարբերություն չլիներ, իսկ սկզբանե գույքն անոտարելի էր։ Աննա Վարդապետյանը շատ քաջ դիրապետում այդ փաստական տվյալներին ըստ ելույթի ժամանակ, որ 18 միլիոն գոյություն չունի։ Տեսեք ինչա տեղի ունեցել։ Ու այս պնդումները, որոնք որ ներկայացրեցիք, բոլորը սուտ են։ Գեներալ Գրիգորի Խաչատուրովին կալանավորել են Սեյրան Օհանյանին առնչվող քրեական գործով։ Խաչատուրովին ներկայացված է պաշտոնի օգտագործմամբ հանցավոր ճանապարհով ձեռք բերած առանձնապես խոշոր չափի անշարժ գույք օրինականացնելու մեղադրանք։ Լենա Կարապետյան, ժամը լրատվական։